հազարի ամսական քարտուղարության բարձրացանի մասնակցությամբ մեղադրող Հակոբյանի, Ջոլի Մեդրատսյանի, Պաշտպանուհի Գրիգորյանի, Ամիրխանյանի, Աբաջանյանի, Գաբրելյանի, Համբաստանյանի, Ալիխանյանի, Գաբրելյանի, Ստեփանյանի, Սարգսյանի։ Բրոնզ դատական ինստիտուցիան առնում է մեղադրողի Համբաստանյան Ստեփանյանի շահերի պաշտպանուհի Գրիգորյանի և Գաբրելյանի և Համբաստանյան Սարգսյանի շահերի պաշտպանուհի Գրիգորյանի վերակնիչը Երևանի կենտրոն գործող առաջնային շրջանի ուղղությամբ հաստատ առաջնային դատարան 23/2016 թվականի դատարանը վերակնիչ դատարանը որոշեց մեղադրողի վերակնիչ բողոքը բավարարել մասնակիորեն Համբաստանյան Սարգսյանի շահերի պաշտպան Գրիգորյանի վերակնիչ բողոքը բավարարել մասնակիորեն Համբաստանյան Ստեփանյանի շահերի պաշտպան Գրիգորյանի և Գաբրելյանի վերակնիչ բողոքները բավարարել։ Պետիտը Արցունի Ալիխանյանի նկատմամբ Հայաստանի Հանրապետության Սիրական Արեսգետի 214 հոդվածի 3-րդ մասով և 181 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով Երևանի կենտրոն ՄԱՇ վարչական շրջանների ընդհանուր հարցան առաջին հայցանի դատարանը 23/2016 թվականի դատավճիռը բեկանել երկու Պետիտը Արցունի Ալիխանյանի մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 214 հոդվածի 2-րդ մասով և 181 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և նրա նկատմամբ պատիժ նշանակել Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 214 հոդվածի 2-րդ մասով ազատազրկում 1 տարի ժամկետով Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 181 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով ազատազրկում 4 տարի 6 ամիս ժամկետով առանց գույքի վկայագրման։ Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 66 հոդվածի 4-րդ մասի կիրառման նշանակված պատիժները մասնակիորեն գումարելու միջոցով Էդիտա Արցունի Ալիխանյանի նկատմամբ հանցանքների համակցությամբ նշանակել պատիժ ազատազրկում 5 տարի ժամկետով առանց գույքի վկայագրման։ Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 69 հոդվածի 3-րդ մասի իրադման ազատազրկման ձևով նշանակված վերոնշյալ պատճին հաշվարձել անել Էդիտա Արցունի Ալիխանյանի կալակի տակ գտնվելու 2 տարի 9 ամիս 17 օրը նրա նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 2 տարի 2 ամիս 13 օր ժամկետով պատիժը պետք է գրի Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարության համապատասխան քրեակատարողական հիմնարկում Բաժի սկիզբը հաշվել Էդիտա Արցունի Ալիխանյանի փաստացի կալանքի վերցնելու պահից։ Համբաստանյան Էդիտա Արցունի Ալիխանյանի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառել ստորագրությունը չհեռանալու մասին մինչև սույն դատական ակտի օրինական ուժի մեջ մտնելը։ Գոհար Արամի Գաբրելյանի նկատմամբ Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 38-81 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով Երևանի կենտրոն ՄԱՇ մարդ վարչական շրջանների ընդհանուր հարցան առաջին հայցանի դատարանի 23/02/2016 թվականի դատավճիռը թողնել օրինական ուժի մեջ, իսկ այդ մասով մեղադրողի վերակնիչ բողոքը մերժել։ Մնացական Տանոյի Սարգսյանի նկատմամբ Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 38-81 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 235 հոդվածի առաջին մասով Երևանի կենտրոն ՄԱՇ վարչական շրջանների ընդհանուր հարցան առաջին հայցանի դատարանի 23/02/2016 թվականի դատավճիռը փոփոխել։ Մնացական Կամոյի Սարգսյանի մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 38-81 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և 235 հոդվածի առաջին մասով և նրա նկատմամբ պատիժ նշանակել Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 38-81 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով ազատազրկում 4 տարի ժամկետով առանց գույքի բռնագրավման Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 235 հոդվածի առաջին մասով ազատազրկում 1 տարի 6 ամիս ժամկետով Հայաստանի Հանրապետության Քրեական Օրենսգրքի 66 հոդվածի
4-րդ մասի կիրառման նշանակված պատիժները մասնակցելու գումարային միջոցով մնացական կամույս Սարգսյանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 5 տարի ժամկետով առանց գույքի բռնագրավման։ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 22-րդ տարեդարձի կապակցությամբ համաներում հայտարարելու մասին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 2023 թվականին հոկտեմբերի 3-ի որոշման 2-րդ կետի 4-րդ ենթակետի կիրառմամբ անբաստանյան մնացական կամույս Սարգսյանի ազատել նշանակված պատժից։ Անբաստանյան մնացական կամույս Սարգսյանի անհապաղ ազատել կալանքից դատական նիստերի դարին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության ԿԳԲ Երևան քաղաքի քնչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնի ՀԿԳ Արմավ քննի Ճարամյանի 2024 թվականի ապրիլի 1-ի որոշմամբ ընդհանուր բաժնային սեփականության իրավունքով մնացական կամույս Սարգսյանի պատկանող Երևանի քաղաք դոմի փողոցի 19-րդ շենքի 38 բնակարանի նրա բաժնի մասի վրա կիրառված ակերանքը վերացվել է։ Վահե Վլադիմիրի Ստեփանյանի նկատմամբ Հայաստանի Հանրապետության Իրական Օրենսդրի 3881 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով Երևանի կենտրոնի նոր մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավության առաջին այցանի դատարանի 23-02 2016 թվականի դատավճիռը փոփոխել։ Վահե Վլադիմիրի Ստեփանյանի մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության Իրական Օրենսգրքի 3881 հոդվածի 3-րդ մասի առաջին կետով և պատիժ նշանակել ազատազրկում 4 տարի ժամկետով առանց գույքի բռնագրավման։ Հայաստանի Հանրապետության Իրական Օրենսգրքի 70 հոդվածի կիրառման անբաստանյան Վահե Վլադիմիրի Ստեփանյանի նկատմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառել և սահմանել փորձաշրջան 3 տարի ժամկետով։ Անբաստանյան Վահե Վլադիմիրի Ստեփանյանի վարկավեցի սկողությունը հանձնարարել Հայաստանի Հանրապետության Նախարարության այլ ընտրանքային պատիժների կատարման բաժնի համապատասխան ստորաբաժանմանն ըստ բնակության վայրի։ Անբաստանյան Վահե Վլադիմիրի Ստեփանյանի նկատմամբ ուղղված կապման միջոց ստորագրությունը չհեռանալու մասին թողնել անփոփոխ մինչև սույն դատական ակտի օրինական հուշի մեջ դնելը, դատավճիռը մնացած մասերով թողնել անփոփոխ։ Սույն որոշումը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վճռապետ դատարան հրապարակման բայց 1 ամսյա ժամկետում։ Նախագահ պարտավոր դատավորներ դատականիստը հայտարարում է փակված։ Էդիտա Ալիխանյան, մոտեցեք քարտուղային ստորագրեք ձեր նկատմամբ կապանման միջոցակիրառվել ստորագրություն չհեռանալու մասին։ Պարզ է, շատ լավ, տեսնում եմ։ Պայմանականի պայմանները կլինեն, չէ՞ որ այստեղ։ Ո՞վ։